Ողջույն սիրելի հետևորդներ։ Ձեզ եմ ներկայացնում տորտ Նապոլեոնի եւս մեկ հեշտ ու արագ պատրաստվող տարբերակ։ Տորտի համար օգտագործում եմ 500 գրամ շերտավոր խմոր, որը նախորոք պատրաստել եմ։ Իտե բաղադրատոմսը արդեն կա ալիքում։ Խմորը բաժանում եմ երկու մասի, ստանում եմ 250-ական գրամի խմորի կտորներ։ Խմորի մի կտորը դնում եմ տոպրակի մեջ, որ չչորանա, մյուս կտորը կրտնակում եմ շատ բարակ։ Կրտնակած խմորը տեղափոխում եմ ջեռոցի սաճի մեջ ու տեղափոխում եմ ջեռոց, որը նախապես ակացրել եմ 220 ջերմաստիճան։ Բարակ կրտնակում եմ խմորի երկրորդ կտորը նույն չափսով։ Մինչ շերտերը թխվում են, պատրաստում եմ տորթի կրեմը։ Այս անգամ կրեմը պատրաստելու համար օգտագործում եմ 25 գրամ կաթի փոշի։ Ավելացնում եմ նախորոք եռացրած գոր վիճակում 250 գրամ ջուր։ Լավ խառնելուց հետո թողնում եմ 40 րոպե սենյակային ջերմաստիճանում կաթը այդպես մնա։ Լայն դրամագծով թավայի մեջ ավելացնում եմ ձվի 1 դեղնուց, լավ խառնում եմ, 125 գրամ շաքարավազ եմ ավելացնում, քամելով մի փոքր կաթ եմ ավելացնում։ Ավելացնում եմ 1 ճաշի գթալ ալյուր, 1 ճաշի գթալ եգիպտացորենի օսլա։ Լավ խառնելուց հետո ավելացնում եմ մնացած կաթը։ Տեղափոխում եմ մարմանդ կրակի վրա և անընդհատ խառնելով եփում եմ։ Եփելուց հետո վերցնում եմ կրակի վրայից, ավելացնում եմ վանիլին, 30 գրամ սերուցքային կարագ։ Աշխատում եմ կարագի չափը քիչանել կրեմի մեջ, քանի որ շերտավոր խմորն ինքնին արդեն շատ ճարպոտ խմոր է համարվում, որպիսի մի քիչ բալանսավորեմ ճարպի քանակը։ Ցանկության դեպքում դուք կարող եք ավելի անել, դա ըստ ճաշակի է, բայց ասեմ, որ այս չափաբաժնով նույնպես շատ համեղ կրեմ է ստացվում։ Աշխատանքի բերումով, քանի որ հաճախ եմ պատրաստում խմորեղեն, քաղցրեղեն, աշխատում եմ կրեմի չափը նույնպես քիչ անել։ Երևի դուք արդեն նկատած կլինեք, որ տորթերի կրեմային մասը քիչ է լինում ինձ մոտ։ Դուք կարող եք ըստ ճաշակի ավելացնել, ես ձեզ կարելի ասել ավելի շատ բազային տեղեկություն եմ տալիս քանակի առումով։ Պատրաստի շերտերը ստացվում են շատ նուրբ, փշրվող ու շատ բարձր։
կարելի է նաև երկու շերտով տորտ ստանալ։ Շերտերի եզրերը կտրում եմ շրանքի համար, իսկ ամեն մի շերտը բաժանում եմ երկու մասի, ուզում եմ 4 շերտից ստանալ տորտը։ Սիրելիներս, այսքանով ավարտում եմ տեսանյութը, հույսով լինելով, որ այն ձեզ համար օգտակար եղավ, խնդրում եմ, ավելի ակտիվ եղեք ալիքում, բաժանորդագրվեք, լայքեք, մեկնաբանություններ գրեք, որպեսզի ակտիվությունը ալիքի չընկնի, և ես հնարավորություն ունենամ ձեզ հետ կիսվել էլ ավելի լավ բաղադրատոմսերով և տեսանյութերով։ Նախապես շնորհակալ եմ բոլորիցդ։ Մաղթում եմ խաղաղություն և ամենայն բարին։